Խաղավարի թիմի գործողությունները տեխնիկական գոտուց, ինչպես եւ նախորդ խաղում էր, հիմա գրում են ու շատ վտանգավոր իրավիճակ է Նիկիտա Բարանովը հերցան մեր մրցավեճում Մարմենտինի փոխանցում տուգանային հրապարակ Ռիստո Միտրևսկի Քիչանս կներկայացնեմ փոխանցում տուգանային հրապարակ հիմա Տիագո Գալվաո կարելի էր արվածել Մարմենտինի եւ արվածի ճանապարհը փակ կարող այսօր իր շանսն է ստացել Նիկիտա Տանկովը Հերվից արվածում է Դանուս Պատաճարով Համատեղ որոշում է կայացվել, որ հենց Բագրատ Նավոյանն է ղեկավարելու թիմի գործողությունները տեխնիկական գոտուց առաջ է շարժվում Մարմենտինին Նիկիտա Տանկով շատ լավ ակագրով է ձեռնարկել Ալաշկերտը ձախը տեղափոխում գնդակը դեպի կենտրոն բայց ձախ եզրով Կամարա Հերվից արված Մաքսիմ Շվագիրև այդ համարյա չկան Ազարով փոխանցում հեռացրեց գնդակը Միլկովիչը Սերգեյ Դմիտրիև, բայց Բրայան Սիլվա Գարսիա խաղում է Վանգուի հետ, լավ կոմբինացիա են խաղարկել Ալաշկերտի ֆուտբոլիստները արված կենտրոնում գտավ Պապե Աբդու Կամարային, բայց վերջինս չպայեց գնդակը, հետո վերադարձրեց Գուստավո Մարմենտինի լավ պահունի հիմա Ալաշկերտը Հարված եւ շեղս հարվածների օգտությունը Բրայան Սիլվա Գարսիա հարված Անհատական գործողություններ են նաև պետք այսպիսի պաշտպանությունը հաղթահարելու համար։ Ալեքսանդր Միրկովիչ հարված խաղում են։ Հիմա հետևենք այս տուգանայինի Ռիստո Միտրևսկին, կարելի ասել 4-4-1-1 կամ 4-4-2, Ռիստո Միտրևսկին է վերածվել հենակետային կիսապաշտպանի։ Կրուշնաուսկաս ընկնում է Նոայի հարձակվողը, ոչ Ստավո Մարմենտինի։ Գալվաո, հարված եւ Մաքսիմ Շվա նաեւ Ալաշկերտի այդ երկու հանդիպումներում, երբ Նուան հաղթանակ է կորզել, ընդմիջումի ովքեր համարյա առանց փոխարինման խաղում են, շատ լավ փոխանցում էր Ազարովի կողմից, Դանուս Պատարո եւ Կրուշնաուսկասը աններել եզրում է Գալվաոն, խաղում է Միլկովիչի հետ, Վահագն Հայրապետյան, բարձրից փոխանցում, Մարմենտինի, Մայրովիչ Լավրիշև, մեկ հպումով փոխանցումներ, Լավրիշև, Լավրիշև արվածել է պետք եւ կարող է զգալ տալ։ Տուգանային Կիրիլ Բորնը իրացնելու արված եւ գոլ! Կիրիլ Բոր պատմությունը կրկնվում է։ Նոան կրկին խաղի վերջնամասում, կրկին Ալաշկերտի հետ մրցավեճում է գոլ խփում ու կրկին տուգանային հարվածով։ Այս անգամ Վլադիմիր Ազարովի փոխարեն հաղթական գուցե առաջ եմ ասնում, բայց ամեն դեպքում շատ կարևոր գոլ է խփում Կիրիլ Բորը, ինչպիսի հարված է, ֆանտաստիկ հարված Կիրիլ Բորի կողմից, ուղակի ապշեցուցիչ, փոխարինման մտած ֆուտբոլիստ է, հաշվի մեջ առաջ է մղում Նոային։ Այո, պատմությունը սիրում է կրկնվել, Նոան երկու անգամ վերջերս հաղթեց Ալաշկերտին, երկու դեպքում էլ հաջողության հասնելով երկրորդ խաղակեսերում ու հիմա էլ Ալաշկերտը պատժվում է իր չօգտագործած պահերի համար, իսկ Չանչարևիչը այստեղ ոչինչ չկարողացավ անել։ Հրաշալի հարված Կիրիլ Բորի կողմից եւ թիմակիցները թույլ չտվեցին, որ այս ֆուտբոլիստը իր դեպի տուգանային հրապարակ հարվածը հետևում Վիկտոր Մուդրակի կողմից, վերջ, վերջ հաղթում է Նոան, հերթական անգամ հաղթում է Ալաշկերտին, ուղղակի դժոխային մրցակից է դարձել Ալաշկերտի